Վրաստանի կառավարությունը հայտարարել է 600,000 քաղաքացիների բանկերին ունեցած պարտքերը ներելու մասին։ Վրաստանի մի շարք ոչ կառավարական կազմակերպություններ հայտարարել են, որ դա անդրողներին զանգվածաբար կաշառելու աննախադեպ քայլ է և իրավապահ մարմինները պետք է զբաղվեն այդ հարցով։ Նախագահական ընտրությունների երկրորդ փուլում ընդդիմադիր թեկնածու Գրիգոր Վաշաձեն ասել է, թե իշխանությունները հենց զգացին պարտության հոտը քաղաքացիների պարտքերը մարելու փող գտան։ Դա նախաձեռնություն չէ, դա ընտրություններում պարտվելու վախ է և հուսահատության նշան, ասել է նա։ Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեն նոյեմբերի 19-ին ասել է, որ ներում են բանկերին, լոմբարդներին, վարկեր տրամադրող օնլայն ֆինանսական կազմակերպություններին 600,000 քաղաքացիների կուտակած անհուսալի պարտքերը, որի համար Քարթու հիմնադրամը հատկացնում է 1.5 միլիարդ լարի։ Բյուրի քարթուլի օջախիստուիս რომ ուարყოფითას ხოსპოვებს მაჩორის ბავშვების და მოზარდების გამვითარებაზე։ Այդ հիմնադրամը հիմնել է Վրաստանի իշխող վրացական երազանք կուսակցության նախագահ մեծահարուստ Բիդինա Իվանիշվիլին։ Ոչ կառավարական կազմակերպությունները համատեղ հայտարարությամբ նշում են, որ այս նախաձեռնությունը ընկալվում է որպես ընտրողներին կաշառելու փորձ, նախագահական առաջիկա ընտրություններում ստանալու նրանց քվեն իշխանական թեկնածու Սալոմե Զուրաբիշվիլի օգտին։ Վրաստանի օրենսդրությամբ ընտրողներին կաշառելը ուղիղ կամ անուղակի ձևով գումարներ կամ նյութական միջոցներ առաջարկելը պատժվում է միջև 3 տարվա կալանքով։ Ընտրություններից մի քանի օր առաջ նման մասշտաբով պարտքերը փակելու նախաձեռնությունը բնականաբար ընկալվում է Բիդինա Իվանիշվիլի և Սալոմե Զուրաբիշվիլի նախընտրական արշավին աջակցելու քայլ։ Մենք գտնում ենք, որ տվյալ նախաձեռնությունը իրենից ներկայացնում է օրենսդրության զանգվածային և աննախադեպ խախտում, թելադրված կուսակցական նեղ շահերով, որը բացասական ազդեցություն կունենա ոչ միայն ընտրական միջավայրի, այլ նաև երկրի ժողովրդավարական զարգացման վրա ընդհանրապես։ Հայտարարել են Ազատ ընտրությունների և ժողովրդավարության միջազգային միությունը, միջազգային Transparency Վրաստան և երիտասարդ իրավաբանների միություն հասարակական կազմակերպությունները։ Պարտքերը նախատեսվում է մարել շատ արագ և սեղմ ժամկետներում։ Ֆինանսների նախարար Իվան Մաչավարյանին ասել է, որ դա կկատարվի այս տարվա դեկտեմբերի 15-ից մինչև տարեվերջ։ Նա ասել է, թե քաղաքացիների պարտքերը ներելու և ընտրությունների միջև կապ չկա, սակայն ընդդիմությունը պնդում է, որ այդ քայլը ուղղակի կապված է նախագահական ընտրությունների երկրորդ փուլի հետ։ Իրավաբան Լևան Ալապիշվիլի կարծիքով այդ նախաձեռնությունը անպայման պետք է դառնա պետական աուդիտի ուսումնասիրության առարկա։ Վրաստանի նախագահական ընտրությունների երկրորդ փուլը անցկացվելու է նոյեմբերի 28-ին։